Ազգային ժողովի մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության դատախազության 2022 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Այն կազմված է 11 հիմնական բաժիններից, որոնք վերաբերում են հանցավորության կառուցվածքին, շարժընթացին, հանցագործությունների դեմ պայքարին և հանցավորության հակազդմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձմանը, պետական շահերի պաշտպանությանը, զինվորական հանցագործությունների քննությանը, միջդատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողությանը, մեղադրանքի պաշտպանության ու դատական ակտերի բողոքարկմանը, պատիժների և հարկադրանքի այլ միջոցների կիրառման օրինականության նկատմամբ հսկողությանը, քրեական գործերի քննության ժամկետների ձգձգմանը կամ այլ կերպ ասած ուշացած արդարադատությանը, միջազգային իրավական համագործակցությանն ու իրավական ապահովմանը, քաղաքացիների ընդունելությանը, դիմումների ընթացքին ու հանրային կապերին։ Տեղեկացնեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 128-րդ հոդվածի առաջին մասի հիման վրա սահմանված ժամկետում 2023 թվականի մարտի 31-ին ազգային ժողովը ներկայացվել դատախազության 2022 թվականի գործունեության մասին հաղորդումը, որի էլեկտրոնային տարբերակը հասանելի է նաև դատախազության պաշտոնական կայքէջում։ Ինձ հատկացված 30 րոպեների ընթացքում կանդրադառնամ դատախազության համար առաջնահերթություն համարվող ոլորտներից մի քանիսին՝ կոռուպցիայի դեմ պայքարին, պետական շահերի պաշտպանությանը, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման նպատակով հակակոռուպցիոն դատարան ներկայացված հայցապահանջներին, քրեական գործերի քննության ժամկետների ձգձգմանը, մնացած հարցերին կանդրադառնամ արդեն հարց ու պատասխանի ձևաչափով։ Մինչ դատախազության վերոնշյալ առաջնահերթություններին անդրադառնալը, թույլ տվեք ներկայացնել նախորդ տարի Հայաստանի Հանրապետությունում արձանագրված հանցավորության վիճակագրությունը։ 2022 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է հանցագործության 37612 դեպք, որից 21604-ը Երևան քաղաքում։ Նախորդ տարվա համեմատությամբ հանցագործության դեպքերն աճել են 7367-ով կամ 24.4%-ով։ 2022 թվականին արձանագրվել է ոչ մեծ ծանրության, միջին ծանրության, ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների աճ։ 2021 թվականի համեմատությամբ ոչ մեծ ծանրության հանցագործությունների դեպքերն աճել են 2831-ով կամ 19.3%-ով։ Միջին ծանրության հանցագործությունների դեպքերը 2383-ով կամ 29.8%-ով։ Ծանր հանցագործությունների դեպքերը 633-ով կամ 14.2%-ով։ Առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերը 530-ով կամ 151.4%-ով։ Առանձնապես ծանր հանցագործությունների թվի աճի կապակցությամբ հարկ է ընդգծել, որ 530-ով ավելացած դեպքերից 484-ը հանկարծամահության դեպքերն են, որոնք նախկինում որպես հանցագործություն չէին հաշվառվում։ Հետևաբար 2022 թվականին առանց հանկարծամահությունների դեպքերի հաշվառման կատարվել է 396 առանձնապես ծանր հանցագործություն, որը 46-ով կամ 13%-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Հանցագործության 37612 դեպքերի բացարձակ մեծամասնությունը 84.1%-ը ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություններն են։ Առանձնապես ծանր հանցագործություններն ընդհանուր հանցագործությունների տեսակարար կշռում կազմում են 2.3%, իսկ ծանր հանցագործությունները 13.5%։ 2022 թվականին աճել են մարդու, հասարակական անվտանգության, հասարակական կարգի, բնակչության առողջության և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունները, նվազել են սեփականության դեմ ուղղված հանցագործությունները։ Սպանությունների դեպքերի թիվը առանց հանկարծամահության դեպքերի թվի 2022 թվականին կազմել է 58, նախորդ տարվա 60-ի դիմաց, այսինքն 2-ով կամ 3.4%-ով պակաս։ Երևան քաղաքում սպանության դեպքերի թիվը նվազել է 8-ով կամ 30.8%-ով, մարզերում աճել է 6-ով կամ 17.6%-ով։ Սպանության դեպքերի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դրանց զգալի մասը կատարվել են կենցաղային կամ միջանձնային հարաբերությունների հողի վրա։ Սպանությունների մի մասն արդյունք են տուժողի և հանցանք կատարած անձի միջև տևական անհաշտ, իսկ երբեմն նաև թշնամական հարաբերությունների, որոնց վերաբերյալ տեղեկացված լինելով իրավապահ մարմինները ցավոք արդյունավետ միջոցներ չեն իրականացվել, ուղված հանցագործության տվյալ դեպքում մահվան ելքով դեպքերը կանխելու։
2022 թվականին ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելու դեպքերն աճել են 175-ով կամ շուրջ 60.3%-ով։ Նշված ցուցանիշը շարունակաբար վատթարացման միտում ունի։ Նախորդ տարին նույնպես արձանագրվել էր այս ցուցանիշի աճ 36-ով կամ 44%-ով։ Ինքնասպանությունների թիվը կազմել է 188, նախորդ տարվա 191-ի դիմաց։ Հաշվետու տարում ինքնասպանությունների թիվը նվազել է 3-ով կամ 1.6%-ով ներողություն։ Ինքնասպանություն կատարած 188 անձից 69%-ը գործազուրկներ են և թոշակառուներ, 75%-ը գործազուրկ, 54%-ը թոշակառու։ 2022 թվականին 2021 թվականի համեմատ 280-ով կամ 154.7%-ով աճել են համակարգչային տեխնիկայի գործադրմամբ կատարված հափշտակությունները։ Նվազել է նշված հանցատեսակի բացահայտման ցուցանիշը, կազմելով 5.5% 2021 թվականի 16.3%-ի համեմատ։ 2022 թվականի ընթացքում արձանագրվել է քրեական ենթամշակույթին առնչվող հանցագործությունների 25 դեպք, նախորդ տարվա 14-ի դիմաց։ Դեպքերն աճել են 11-ով կամ 78.6%-ով։ Ներկայում դատարանում քննվող քրեական ենթամշակույթին առնչվող հոդվածներով քրեական հետապնդման է ենթարկվում 6 օրենքով գող։ Եվս 3 օրենքով գողի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել նախաքննության փուլում գտնվող վարույթներով։ Այս պահի դրությամբ նրանցից 3-ը գտնվում են կալանքի տակ։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության արձանագրված դեպքերի թիվն աճել է 743-ով կամ 76.3%-ով, կազմելով 1717 2021 թվականի 974-ի դիմաց։ Ընդ որում, իրացնելու նպատակով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերն աճել են 502-ով կամ 94.9%-ով, կազմելով 1031 2021 թվականի 529-ի դիմաց։ Թեև բարձր լատենտայնությամբ օժտված այս հանցագործ ցուցումների արձանագրված դեպքերի աճը բացահայտման տեսանկյունից դրական ցուցանիշ է, սակայն այն վկայում է թմրամիջոցների, հոգեմետ հոգեներգործուն նյութերի, դրանց պատրաստուկների, դրանց համարժեք նյութերի և ածանցյալների աճող տարածվածության մասին և արտացոլում է հասարակական կյանքում առկա խիստ բացասական իրողություններ։ Նշված ցուցանիշները կարող են մասամբ պատճառաբանվել քրեադատավարական օրենսդրության փոփոխությամբ կամ իրավակիրար պրակտիկայում նույնիսկ բուսական ծագման մանր չափի թմրամիջոցների հայտնաբերման դեպքում քրեական վարույթներ նախաձեռնելու մոտեցմամբ։ Սակայն վիճակագրական տվյալներն առավելապես վկայությունն են թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության տարածվածության, նշված հակասոցիալական և հակաիրավական երևույթներում մեծ թվով անձանց ներգրավվածության։ 2022 թվականի ընթացքում 2021 թվականի համեմատությամբ Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների 354 դեպքով կամ 34.2%-ով աճ։ Բացահայտման ցուցանիշը ցավոք նվազել է, կազմելով 12.5% 2021 թվականի 23%-ի դիմաց։ 2022 թվականի ընթացքում նախորդ տարվա համեմատությամբ Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է նաև պետական իշխանության, պետական ծառայության և կառավարման կարգի դեմ ուղված հանցագործությունների 563 դեպքով կամ 20.2%-ով աճ։ 2022 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է կոռուպցիոն հանցագործության 1858 դեպք 2021 թվականի 1924-ի դիմաց։ 2021 թվականի համեմատությամբ կոռուպցիոն հանցագործությունների դեպքերը նվազել են 66-ով կամ 3.4%-ով։ Նվազումը հիմնականում պայմանավորված է ընտրակաշարք տալու և ընտրակաշարք ստանալու դեպքերի նվազմամբ։ 2022 թվականի ընթացքում աճել են կաշարք տալու դեպքերը, փողերի լվացման դեպքերը, պաշտոնական լիազորությունները չարաշահելու և անցնելու դեպքերը։ 2021 և 2022 թվականների վիճակագրական տվյալների վերլուծությունը փաստում է կոռուպցիոն հանցագործությունների աննշան նվազման մասին։ Մինչդեռ 2018-20 թվականներին արձանագրվել է կոռուպցիոն հանցագործությունների աճ, որը պայմանավորված է այն հանգամանքով, որ մինչ 2018 թվականը կատարված կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ հաղորդումները հիմնականում ստացվել են 2018 և 2019 թվականին։ Իդեպ նշեմ, որ այս գործերը ներկա ժամանակահատվածում արդեն ավարտված վարույթներով ուղարկվում են դատարաններ։ 2022 թվականի ցուցանիշը 96-ով գերազանցում է 2021 թվականի ցուցանիշին, որը պայմանավորված է 2022 թվականի հուլիսի 1-ից գործող քրեական դատավարության նոր օրենսգրքի կարգավորումներով։ Նոր օրենսգրքով սահմանված չէ հանցագործության մասին հաղորդումների արդիվ նյութերի նախապատրաստման ընթացակարգ և առերևույթ հանցագործության մասին տվյալներ պարունակող բոլոր հաղորդումներով 2022 թվականի հուլիսի 1-ից հետո քրեական վարույթի նախաձեռնումը պարտադիր է։
2022 թվականի ընթացքում կոռուպցիոն բնույթի ավարտված նյութերով, քրեական գործերով եւ քրեական վարույթներով պատճառված ընդհանուր գույքային վնասը կազմել է 2.221.849.983 դրամ, որից վերականգնվել է 873.265.480 դրամը։ Վերականգնված 873.265.480 դրամից 43.690.130 դրամը կազմել է պետությանը պատճառած վնասի վերականգնումը։ 808.888.807 դրամը համայնքներին պատճառված վնասը։ 2022 թվականի ընթացքում դատարաններում քննվել եւ ավարտվել է կոռուպցիոն բնույթի 99 քրեական գործ, 197 անձի վերաբերյալ։ Այս քրեական գործերով պատճառված ընդհանուր վնասը կազմել է 228.294.243 դրամ, որից վերականգնվել է 217.751.457 դրամը։ Նշված գումարից 210.703.347 դրամը եղել է պետությանը պատճառված վնաս, իսկ 17.590.896 դրամը համայնքներին պատճառված վնաս։ Պետությանը պատճառված 210.703.347 դրամ վնասից վերականգնվել է 200.160.557 դրամը։ 2022 թվականին Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթներով կոռուպցիոն հանցագործություններ կատարելու համար դատի է տրվել 63 պաշտոնատար անձ։ Մի փոքր անդրադառնամ նաև պետական շահերի պաշտպանության ոլորտին։ Այս ոլորտում 2022 թվականի ընթացքում կատարվել է 212 ուսումնասիրություն, հայտնաբերվել է 428 իրավախախտում։ Հաշվետու և նախորդ ժամանակաշրջաններում բավարարված հայցերով փաստացի վերականգնվել է 11.106.000 դրամ։ 2022 թվականին դատարանները ներկայացվել 91 հայց, 27.124.116.000 դրամի բռնագանձման պահանջով։ Դատախազության ստորաբաժանումների կողմից պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակում իրականացված ուսումնասիրությունների արդյունքում հարուցվել է 14 քրեական գործ կամ վարույթ։ 2022 թվականի ընթացքում պետական կառավարման տարբեր ոլորտներում իրականացված ուսումնասիրությունների արդյունքում մի շարք դեպքերում արձանագրվել են պետական շահերի խախտումների հետևանքով պետությանը և համայնքներին պատճառված առանձնապես խոշոր չափերի գույքային վնասներ, թվարկեմ դրանցից առավել հանրային հետաքրքրություն ներկայացնողները։ Մասնավորապես, Հյուսիսային Պողոտայի և Կասկադի կառուցապատման ծրագրերի իրականացման գոտում ներառված մի շարք հասցեներում գտնվող պատմամշակութային հուշարձանների վնասման, քանդման վերաբերյալ 14/07/2022 թվականին հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել քնչական կոմիտե քրեական վարույթ նախաձեռնելու համար։ 26/07/2022 թվականին նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 446 հոդվածի առաջին մասով և 301 հոդվածի առաջին մասով։ Երկրորդ հայցը, որը ներկայացվել է, վերաբերում է տնտեսվարող սուբյեկտին, ով 2004 թվականին համայնքից 125.963.000 դրամով ձեռք է բերել պետական բաժնեմասով ընկերությանը պատկանած գույք՝ մարզահամալիր։ 2006 թվականին նշված գույքը գրավադրվել է բանկում 3.500.000 ԱՄՆ դոլարի դիմաց։ 2014 թվականին կառավարության որոշման հիման վրա պետական բյուջեի նկատմամբ ունեցած 9.45 միլիոն դրամ հարկային պարտավորությունների դիմաց մարզահամալիրը հանձնվել է պետությանը։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ վերոնշյալ գործողությունների հետևանքով պետությանը պատճառվել է շուրջ 6.628 միլիոն դրամի վնաս։ 11/22 թվականին հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել Հակակոռուպցիոն կոմիտե, 11/11/2022 թվականին նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում իրականացված մեկ այլ ուսումնասիրությամբ պարզվել է, որ կառավարության 2002 թվականի նոյեմբերի 28-ի թիվ 1880 որոշմամբ պետական բաժնեմասով բաց բաժնետիրական ընկերությանը թույլատրվել է Երևանի Շենգավիթ թաղային համայնքի բյուջեի նկատմամբ ունեցած պարտքի դիմաց ընկերության հաշվեկշռում հաշվառված մանկապարտեզը թաղային համայնքին որպես սեփականություն հանձնելու մասին։ Նշված որոշման հիմքում դրված համանապակ պատասխանատվության ընկերության կողմից կազմված գնահատման հաշվետվության տվյալներով մանկապարտեզի շուկայական արժեքը գնահատվել է 17 միլիոն դրամ։ Բաց բաժնետիրական ընկերության և Շենգավիթի թաղապետարանի միջև 2003 թվականի սեպտեմբերի 2-ին կնքվել է անշարժ գույքի առուվաճարքի պայմանագիր, որով հիշյալ մանկապարտեզը ընկերության կողմից 29.024.800 դրամով վաճառվել է թաղապետարանի։ Երևանի Շենգավիթի թաղապետի 2003 թվականի
Noiembrie 25-i voroshman hamazayn mankaparteze 30.512.827 dramov otarvel e ajurdum haghtogh tsanachvats fizikakan anzin. Minchder kadastri komitei tvialneri hamazayn Yerevani Shengavit hamaynkum gtnvogh veronshal mankapartezi shukaakani motarkvats kadastrayin arzheke kazmume 274.484.220 dram. 10/11/2022 tvakanin hantsanki massin haghortume nerkatsvel hakakorruptsion komite. 17/11/22 tvakanin nakhadzernvel ale քրեական վարույթ։ Մեկ այլ հայցով Երևանի քաղաքապետի 26/04/2006 թվականի թիվ 622 որոշմամբ եւ 08/04/2008 թվականի թիվ 16/19 որոշմամբ Golden Palace Հյուրանոց եւ Golden Palace ՍՊ ընկերություններին ուղակի վաճառքի ձևով օտարվել են համապատասխանաբար 17077.6 քառակուսի մետր եւ 10000 քառակուսի մետր մակերեսով հողամասեր, այն դեպքում երբ նշված հողամասերը որպես հաղթանակ զբոսայգու մաս Գրկված էին հողային օրենսգրքով սահմանված օտարման ոչ ենթակա հողամասերի ցանկում եւ ենթակաչային օտարման։ Գլխավոր դատախազության կողմից 25/04/2022 թվականին երկու հայց է հարուցվել դատարան։ Ուղիղ 1 տարի անց 25/04/2023 թվականին դատարանը բավարարել է գլխավոր դատախազության հայցը եւ հաղթանակ զբոսայգում Golden Palace հյուրանոցին ապօրինի օտարված 17077.6 քառակուսի մետր մակերեսով հողամասը վճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո կվերադարձվի պետության։ Մեկ այլ վարույթով քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում ստացված տեղեկատվության հիման վրա պարզվել է, որ Արատի մարզի Սուրենավան համայնքի ղեկավարը 18-19 թվականներին համայնքի վարչական սահմաններում գտնվող եւ պետական սեփականություն հանդիսացող 14 հողամասերը օտարել է օրենսդրությամբ սահմանված կարգի խախտմամբ։ Արդյունքում համայնքի ղեկավարի որոշումներն անվավեր ճանաչելու պահանջով հայց է հարուցվել վարչական դատարան։ Մեկ այլ քրեական գործով տրամադրված փաստաթղթերի ուսումնասիրությամբ պարզվել է, որ Երևան քաղաքի տարբեր հատվածներում Հովսեփյան, Լուկաշին, Ծիծեռնակաբերդի խճուղուն հարող տարածքներում եւ Աջափնյա Գ1 թաղամասում գտնվող 11 հողամասերի նկատմամբ գրանցվել են տարբեր անձանց սեփականության իրավունքներ, այն դեպքում, երբ իրավասու պետական մարմինը Երևանի քաղաքապետը նշված հողամասերն օտարելու վերաբերյալ որոշումներ չի կայացրել։ Ինչը նշանակում է, որ Երևանի քաղաքապետի եւ նշված անձանց միջև օտարման իրավահարաբերություն չի ծագել։ Նշված հողամասերը որևէ մեկին չեն օտարվել։ Գլխավոր դատախազությունը 11/10/2022 թվականին վերոնշյալ հողամասերի վերաբերյալ երկու հայց է հարուցել վարչական դատարան։ Երևանի քաղաքապետի որոշումներից ծագող իրավահարաբերությունների բացակայությունը ճանաչելու եւ որպես հետևանք առուցախի պայմանագրերը, կադաստրի կոմիտեյում արված գրանցումները եւ Սեղանամատյանի գրառումները անվավեր ճանաչելու պահանջով։ Լրատվամիջոցում հրապարակված հոդվացի ուսումնասիրության արդյունքում 18/10/2022 թվականին հայց է հարուցվել վարչական դատարան, երկախորհրդի գործկոմի եւ Աստղիկ 1 օպերատիվի միջև Երևան քաղաքի Արամի փողոց 3 եւ 5 հասցեների անշարժ գույքի օտարման իրավահարաբերության բացակայությունը ճանաչելու եւ որպես հետևանք իրավունքի պետական գրանցումները եւ Սեղանամատյանի գրառումներն անվավեր ճանաչելու պահանջով։ Վարչական դատարանի 28/10/2022 թվականի որոշմամբ հայցադիմումն ընդունվել է վարույթ։ Ազգային ժողովի падգամավորի կողմից գլխավոր դատախազին հասցեագրված գրության կապակցությամբ նախաձեռնված ուսումնասիրության արդյունքում 18/11/2022 թվականին հայց է հարուցվել վարչական դատարան, Հայաստանի Հանրապետության եւ Արտասահմանյան երկրների միջև մշակութային կապի եւ համագործակցության հայկական ընկերակցության միջև Երևան քաղաքի Աբովյան փողոցի 3 հասցեի անշարժ գույքի օտարման իրավահարաբերության բացակայությունը ճանաչելու եւ որպես հետևանք կադաստրի կոմիտեյում Արտասահմանյան երկրների հետ մշակութային կապի եւ համագործակցության հայկական ընկերության 2001 թվականի հուլիսի 3-ին եւ ԱՕՔ ՍՊ ընկերության անվամբ 2011 թվականի նոյեմբերի 25-ին կատարված իրավունքի պետական գրանցումները եւ Սեղանամատյանի գրառումները անվավեր ճանաչելու պահանջով։ Հայցադիմումը վարչական դատարան մուտքագրվել է 22/11/2022 թվականի։ Մեկ այլ քրեական գործի շրջանակներում պարզվել է, որ Երևանի քաղաքապետի 12/06/2003 թվականի որոշմամբ Փափազյան փողոցի վերջնամասում գտնվող Արաբկիր զբոսայգու, որն առավել հայտնի է որպես Մոլոկանի զբոսայգի, 2.97 հեկտար մակերեսով հողային օրենսգրքի 60 հոդվացի սահմանափակումների ցանկում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող հողամասից առանձնացվել է 1500 քառակուսի մետր մակերեսով հողամաս եւ օտարվել, որի արդյունքում զբոսայգու տարածքը նույն չափով նվազել է։ Նկատի ունենալով, որ նշված գործընթացը կատարվել է նման իրավասություն չունեցող անձի կողմից, գլխավոր դատախազությունը 22/12/2022 թվականին հայց է հարուցել վարչական դատարան։ Մեկ այլ քրեական գործի նյութերով ձեռքբերված ապացույցների հիման վրա 13/04/2022 թվականին եւ 01/11/2022 թվականին հարուցվել է երկու հայց ոչ օրինաչափ վարքագծի հետևանքով պետությանը պատճառված վնասը բռնագանձելու պահանջ
պահանջով։ Վերոնշյալ հայցերով Սամվել Մայրապետյանից պահանջվել է բռնագրանձել 17 միլիարդ 375 միլիոն 758 հազար 242 դրամ, իսկ Սամվել Մայրապետյանից և Գագիկ Հակոբջանյանից համապարտության կարգով 5 միլիարդ 678 միլիոն 764 հազար 260 դրամ։ Թույլ տվեք նաև անդրադառնալ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ոլորտում կատարված աշխատանքներին, թեև այդ աշխատանքների ձեզ լրատվությունից հայտնի մասը կատարված է 2023 թվականի հունվարից հետո, բայց մենք տարեկան հաղորդման մեջ ներառել ենք մի քանի հայցապահանջներ, որոնք հասցրել ենք հարուցել 2022 թվականի վերջում։ Նախ նշեմ, որ 2022 թվականի ընթացքում գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը ստացել է 50 քրեական գործով նյութ։ Եվ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքներով հայտնաբերված տվյալների վերաբերյալ 25 նյութ, 84 անձի հնարավոր ապօրինի ծագում ունեցող գույքի պատկանելության վերաբերյալ։ 2022 թվականի ընթացքում ուսումնասիրություն սկսելու հիմքերի ստուգման արդյունքներով կազմվել է ուսումնասիրություն սկսելու մասին 77 որոշում, որոնցից 9-ը սկսվել է 2021 թվականին փոխանցված նյութերի հիման վրա։ Ուսումնասիրություն չնախաձեռնելու մասին կայացվել է 18 որոշում։ 2022 թվականի ընթացքում ուսումնասիրության նախնական արդյունքներով կազմվել է ուսումնասիրության արդյունքների վերաբերյալ 109 նախնական ամփոփագիր, 51 ուսումնասիրությամբ հայտնաբերվել է օրենքով նախատեսված 50 միլիոն դրամ գերազանցող ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող գույք, 65 շարժական և ավելի քան 460 անշարժ գույք, շուրջ 100 իրավաբանական անձում մասնակցություն և ավելի քան 92 միլիարդ դրամ։ 2022 թվականին իրականացված ուսումնասիրություններից 43-ի շրջանակում դատարանը ներկայացվել հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին 52 դիմում, որոնք բավարարվել են դատարանի կողմից և որոշումներ ուղարկվել են հարկադիր կատարման, շուրջ 600 գույքի վրա դրված է արգելանք։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջով 2022 թվականին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին Ատյանի դատարանը ներկայացվել 11 հայցադիմում, իսկ հակակոռուպցիոն դատարան ևս 10 հայցադիմում, որոնք ընդունվել են վարույթ։ Նշված 21 հայցադիմումներով պահանջվում է հոգուտ պետության բռնագանձել ավելի քան 200 անշարժ և շուրջ 45 շարժական գույք, ինչպես նաև 45 իրավաբանական անձանցում մասնակցություն։ Բռնագանձման ենթակա գումարի չափը կազմում է շուրջ 51 միլիարդ 360 միլիոն դրամ։ 2022 թվականին ներկայացված հայցադիմումների հայցագների հանրագումարը կազմում է շուրջ 100 միլիարդ դրամ։ Համարոտ թվարկեմ այն առավել հետաքրքրություն ներկայացնող հայցադիմումները։ 2022 թվականի մայիսի 26-ին Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանը ներկայացվել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմում, որի համաձայն վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին Երևանի նախկին քաղաքապետ, ազգային ժողովի նախկին պատգամավոր, տրանսպորտի և կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանից, նրա հետ փոխկապակցված 3 անձից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել։ Երևան քաղաքում գտնվող 33 բնակարանները, տարածքները, շինությունները, ավտոհանգրվանները, որոնցից 11-ը գտնվում է Հյուսիսային Պողոտայում, 7-ը Խորենացի Փողոցում, 3-ը Արշակունյաց Փողոտայում, 2 առանձնատուն Ազատության Փողոտայում, 2 տարածքը Թամանյան Փողոցում, 2-ը Տերյան Փողոցում, ինչպես նաև Երևան քաղաքի այլ վարչական շրջաններում գտնվող անշարժ գույքերը, Կոտայքի մարզում գտնվող 2 հողամասը և Արատի մարզում գտնվող 1 հողամասը, 1 տրանսպորտային միջոց, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որը ընդհանուր կազմում է 10 միլիարդ 704 միլիոն 483 հազար 825 դրամ, 10 իրավաբանական անձանցում մասնակցության իրավունք, 8 հանձնված փոխառության չվերադարձված մասի պահանջի իրավունք, 1 միլիարդ 879 միլիոն 759 հազար 719 դրամի չափով, 882 միլիոն 745 հազար դրամ որպես ապօրինի ծագում ունեցող գույքի օգտագործումից ստացած եկամտի, ինչպես նաև գույքերի վաճառքից գոյացած միջոցների մնացորդ։ Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից հայցն ընդունվել է վարույթ։ Երկրորդ հայցադիմումը ներկայացվել է 2022 թվականի սեպտեմբերի 30-ին։ Հակակոռուպցիոն դատարան ներկայացված հայցադիմումով վարչությունը պահանջ է ներկայացրել արդարադատության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ Միրան Պողոսյանից և նրան փոխկապակցված 7 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել, 15 անշարժ գույք, որոնցից 2-ը անհատական բնակելի տուն Երևան քաղաքում, 1 ավտոտնակ, 12 հասարակական նշանակության տարածք, 3 տրանսպորտային միջոց, անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որը ընդհանուր կազմում է ավելի քան 3 միլիարդ 502 միլիոն 570 հազար դրամ, մասնակցություն 6 իրավաբանական անձում, ֆիզիկական և իրավաբանական անձանց տրամադրված ընդհանուր 710 միլիոն 839 հազար 400 դրամ փոխառությունների և այլ դեպքում դեբիտորական պարտքերի պահանջի իրավ
իրավունքը 456 միլիոն 628000 637 դրամ, որպես ապօրինի ծագում ունեցող դրամական միջոցների մնացորդ, ինչպես նաև 6 միլիարդ 141 միլիոն 24000 դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում եւ հնարավոր չէ բռնագանձել, հիմք ընդունելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 20-րդ հոդվածի 4-րդ մասը։ Երրորդ հարցադիմումը ներկայացվել է 2022 թվականի մայիսի 31-ին։ Վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին ԱԱՑ պետական պահպանության ծառայության նախկին պետի տեղակալ Վաչագան Ղազարյանից եւ նրա հետ փոխկապակցված 4 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել։ Երևան քաղաքում գտնվող 17 բնակարաններ, տարածքներ, շինություններ, որոնցից 4-ը գտնվում են Ավան վարչական շրջանում, 5-ը Ծովակալի Սակովի պողոտայում, 5-ը Տերյան փողոցում, ինչպես նաեւ Այգեստան թաղամասում, Ամիրյան Խորենացի փողոցներում, Կոտայքի մարզում։ Նշված անշարժ եւ շարժական գույքերի միջին շուկայական արժեքը, եթե բռնագանձման անհնարինություն լինի շարժական կամ անշարժ գույքերով, եւ ընդհանուր առմամբ գումարը կազմում է 6 միլիարդ 7 միլիոն 193.880 դրամ։ Մասնակցություն 8 իրավաբանական անձում, Ստեփանակերտ քաղաքում գտնվող 6 անշարժ գույքի եւ 4 տրանսպորտային միջոցի միջին շուկայական արժեքները 337 միլիոն 780.000 դրամ, 137 միլիոն 216.729 դրամ, որպես բանկային հաշիվներին արկա դրամական միջոցներ եւ ավանդներ։ 2022 թվականի հուլիսի 27-ին Երևան քաղաքի Առաջինացյանի ընդհանուր իրավասության դատարան ներկայացված հայցադիմումով վարչությունը պահանջ է ներկայացրել Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանից եւ նրան փոխկապակցված 5 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 5 անշարժ գույք, Երևան քաղաքում գտնվող առանձնատուն, բնակարան, հասարակական նշանակության օբյեկտ, Գորիս քաղաքում գտնվող շինություն, 3 տրանսպորտային միջոց, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որը կազմում է ավելի քան 1 միլիարդ 530 միլիոն 135.900 դրամ։ Մասնակցություն 3 իրավաբանական անձանցում 614 միլիոն 544.139 դրամ, որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 2 միլիարդ 410 միլիոն 463.523 դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում եւ հնարավոր չէ բռնագանձել, հիմք ընդունելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 20-րդ հոդվածի 4-րդ մասը, ֆիզիկական եւ իրավաբանական անձանց տրամադրված ընդհանուր 4 միլիարդ 450 միլիոն 350.364 դրամ փոխառությունների եւ այլ դեբիտորական պարտքերի պահանջի իրավունքը, օֆշորային կազմակերպությանը փոխանցված 10 միլիարդ 98 միլիոն 300.000 դրամ ներդրման գումարը։ Եվ վերջին մի քանի րոպեների ընթացքում անդրադառնամ քրեական գործերի քննության ժամկետների ձգձգումների հետ կապված հարցերին, քանի որ հիշում եք իմ ընտրվելու ժամանակ այս հարցը շատ մանրամասն քննարկվեց եւ առաջին խնդիրներից մեկն էր, որ դատախազություն աշխատանքի անցնելուց հետո սկսել եմ վերլուծել եւ փորձել լուծումներ գտնել։ Նախ նշեմ, որ գործերի քննության ժամկետներն, ինչպես գիտեք, հանգեցնում են արդարադատության գործընթացի արդյունավետության նվազմանը, գործերի կուտակմանը, դատավարության մասնակիցների իրավունքների խախտումներին, ինչպես նաև, որը ամենակարևոր հանգամանքներից մեկն է, մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 2-րդ հոդվացի ընդհացակարգային բաղադրիչի, այն է մահվան դեպքերի անհապաղ քննության պահանջի խախտման, եւ գիտեք, որ բոլորովին վերջերս Եվրոպական դատարանը վճիռ կայացրեց, պարտավորեցնելով Հայաստանի Հանրապետությանը փոխհատուցել ինչպես գումարային, այնպես էլ վարութային առումով 2008 թվականին դեռևս տեղի ունեցած մահվան ելքով դեպքի կապակցությամբ։ Ինչպես նաև նշեմ, որ քրեական գործերով ժամկետների ձգձգումները հանգեցնում են քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները լրանալուն, որպեսի պայմաններում բնականաբար չի իրացվում այլևս պատժի արդարության եւ սոցիալական արդարության վերականգնման իրավաչափ հանրային ակնկալիքը։ 2022 թվականի ընթացքում նշեմ, որ 244 քրեական գործ վարույթ կարճվել է հենց վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Միաժամանակ դատարաններում քննվող գործերով 2022 թվականի 343 անձի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները լրանալու հետևանքով։ 2022 թվականի ընթացքում քննված քրեական գործերի 13.1%-ի նախաքննությունը տևել է 6 ամսից ավելի, 4.5%-ինը 1 տարուց ավելի։ Քրեական գործերի քննության ժամկետների ձգձգման օբյեկտիվ պատճառներից եւ քրեական վարույթների քանակի
պատճառներից է իհարկե քրեական վարույթների քանակի աճը, սուբյեկտիվ պատճառներից է վարույթն իրականացնող մարմինների ոչ բարեխիճ վերաբերմունքը իրենց պարտականությունների նկատմամբ։ Քիչ չեն նաև նույն գործով դատավորների հաճախակի փոփոխությունների դեպքերը, դատական նիստերի օրերի միջև ժամանակային երկար միջակայքերը, տևական ժամանակ վարութային գործողությունները չկատարելը քննիչների եւ դատախազների կողմից, քննության համար ոչ էական նշանակություն ունեցող փորձաքննությունների նշանակումը, փորձագետին ներկայացվող հարցերի անհամաչափ քանակն ու ոչ բավարար որակը, փորձագետի կողմից պահանջվող նյութերը ժամանակին չտրամադրելը, ինչպես նաեւ դատախազական հսկողական եւ վերահսկողական մեխանիզմների թերի կիրառումը։ Գլխավոր դատախազությունում իրականացված ուսումնասիրության արդյունքներով վերեն հանվել մի շարք գործեր, որոնցով քննության ողջամիտ ժամկետների պահպանման հարցը խնդրահարույց է։ Այս կապակցությամբ հանձնարարական է հասցեագրված դատախազության բոլոր ստորաբաժանումներին, որպեսզի բացառվեն դատախազների կողմից դատական նիստերի անհարգելի բացակայությունների դեպքերը։ Ներողություն եմ խնդրում 2 րոպե, հա՞։ Անհետաձգելի կամ չնախատեսված հանգամանքներով պայմանավորված դատական նիստերի բացակայության յուրաքանչյուր դեպքի մասին պետք է գրավոր տեղեկացվի համապատասխան ոլորտը համակարգող տեղակալը, ինչպես նաև գլխավոր դատախազը։ Իմ կողմից նաև գրություն է հասցեագրվել բարձրագույն դատական խորհրդի նախագահին, նշելով իմ կողմից տրված հանձնարարականի վերաբերյալ դատախազների բացակայությունները եւ նիստերին ուշացումները կամ չներկայանալը բացառելու վերաբերյալ, եւ խնդրել եմ բացագույն դատական խորհրդի նախագահին իր լիազորությունների շրջանակում կարգավորել նիստերի նշանակման միջակայքերը, հնարավորինս կրճատել դրանք, ինչպես նաեւ դատավարության այլ մասնակիցների ոչ բարեխիղճ վարկագծի հետևանքով նիստերի ձգձգումների հետ կապված հնարավորինս գործուն միջոցներ ձեռնարկել։ Սկսվել է հանձնարարականի արդյունքների ամփոփման գործընթացը, դա պարբերական բնույթ է կրելու։ Այս պահին ուղղակի մի քանի թիվ նշեմ, որ պատկերացնեք ինչպիսին է իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում։ 2023 թվականի մարտի 1-ի դրությամբ քնչական կոմիտեի ստորաբաժանումներում քննվող քրեական վարույթներից 5202-ը 8 ամսից ավելի ժամկետով է քննվում։ Այս տարվա փետրվարի 6-ից հանձնարարականի տրման օրվանից մինչ ապրիլի 1-ը ամփոփման օրը գլխավոր դատախազի տեղակալների եւ վարչությունների կողմից քննարկվել են շուրջ 1200 գործ ու վարույթ։ Դրանց գերակշռող մասի վերաբերյալ տրվել են գործերն ու վարույթները ավարտելու հանձնարարականներ։ Ուշացած արդարադատության հանգեցնող պատճառների վերհանման շրջանակներում մեկ այլ հանձնարարական է հասցեագրված դատախազության բոլոր ստորաբաժանումներին, որով սահմանված են գլխավոր դատախազության եւ զինվորական կենտրոնական դատախազության համապատասխան ստորաբաժանումներում, ինչպես նաեւ գլխավոր դատախազի ոլորտը համակարգող տեղակալի մոտ կանալիք օպերատիվ խորհրդակցություններում համապատասխանաբար 6 ամսից եւ 8 ամսից ավելի քննվող քրեական վարույթների ձգձգման պատճառները քննարկելը, ժամկետները սահմանելը, ինչպես նաև պատասխանատու անձանց արդեն պատասխանատվության միջոցները բարձրացնելու հարցը։ Ինչպես նշեցի, գործերի քննության ժամկետները մշտապես գտնվում են դատախազության եւ իմ ուշադրության կենտրոնում, եւ հանձնարարականները, որոնք տրվել են երկամսյակ 1, ամփոփվում են գլխավոր դատախազի մոտ հրավիրվող օպերատիվ խորհրդակցությունում։ Շնորհակալ եմ ուշադրության համար, եւ ինչպես նշեցի, հաղորդումը տրամադրված է ազգային ժողովի հարգելի պատգամավորներին, եւ սիրով կպատասխանեմ բոլոր հարցերին, որոնք կապված են հաղորդման եւ դատախազության գործունեության հետ։